Աստծո առարչական ձեռքով դեմ հանդիման դրված այս քարերն են ասում. Չկա տարածություն, չկա ժամանակ, կա տեսլական, տարամերժ մտքեր կան և հայրենի եզերքի սիրո մորմոքներ, ու հավերժ մի երկ, սիրտս ջահել է նորից։ Այսինքն շարունակում եմ գույներ համադրելու ընթացքն ու քո մեջ երկիր տրոհվելու փորձերս, բայց հաստատ գիտեմ անդինից հայտնի ճշմարտությունը։ Քեզնից ծնվելը դեռ քիչ է որդիդ լինելու համար։ Սարերդ պիտի ինձնով տուն դառնան, ինձնով կանաչեն, իմ նախշով պիտի քարդ ճանաչեն։ Վարդանի, Վարդան Հակոբյանի բանաստեղծության տողերը կարծես ես գրած լինեմ, ասում է նկարիչը Ռուբեն Գաբրիելյանը։ Կարծես ամեն օր եմ նման տողեր մրմնջում, բայց իմը նկարելն է։ Մեր կյանք են ինչի ես զգում եմ, ինչի ես պտի ասեմ, նկարիչը իրան նկարով ասում։ Ես կարող եմ, դրամար ես չեմ սիրում շատ խոսք, էլի, ինչը պետք է ես են հարցերի պատասխանները սաղին նկարիչ մեջը։ Արմատներով արցախցի նկարիչը ավարտել է Պետերբուրգի Ռեբինի անվան գեղարվեստի ակադեմիան։ Առաջարկեցին, կարող էր մնալ որպես ասպիրանտ, սակայն մեծ էր, հող, քար, ծառ նկարելու, գիծ ու գույնով մարդուն ճանաչելու, բացահայտելու ցանկությունը։ Մի քանի ընկերների հետ նախընտրեց Չելյաբինսկում ապրելն ու ստեղծագործելը։ Այդ տարիների նվաճումը գիտնականների դիմանկարների շարքը եղավ։ Շարքը ոչ միայն աննկատ չմնաց, այլև իրար հաջորդեցին մրցանակները, պատվոգրերը, դիպլոմները։ Ռուբեն Գաբրիելյանի շատ գործեր տարիների ընթացքում պարբերաբար ցուցադրվեցին Մոսկվայում, Միացյալ Նահանգներում, Կանադայում, Բուլղարիայում։ Սակայն ուրիշ մի կարոտ էր մխում նրա ներսում, ինձ հետապնդում էր Արցախի կանչը։ 60-ականներին նորովի հայտնաբերեց Արցախը, ու մինչ օրս չի հոգնում, չի դադարում դեպի այն տանող ճանապարհի ուխտավորը մնալ։ Ամեն նկարիչը պտի խմի ջուրը իր աղբյուրից, մենք հայ ենք, պտի խմենք մեր աղբյուրից հետ։ Պենցալ ես ամում եմ մինի շարկյանքս։ Իրականացավ և մյուս երազանքը։ 1980-ին Հայաստանի ժուրնալիստների միությունում ցուցադրվեց ուղերձ խորագրով մեծակտավ աշխատանքը։ Այլ էսքիզն այն նկարի անում ուղերձ, այդ Իսրայել օրին, դե սա էսքիզն ան, դրա համար էստեղ չկա էս բանը մի քանի վարիանտն ա, էլի, էս էլ կատալիկոսը Եսայինն ա, էս էլ Մելիքներն են, այդ նկարը էստեղ առել են Երևանում էր միությունում, էս քանի օրի առաջ, էս որ Շուշում նոր ստեղծվում ա բան, պատկերասրահ, լավ արեցին, որ միությունը տես նկարը նվերեցին իրանց։ Ճակատագիր էր, առաջին անհատականը պիտի բացվեր Արցախում։ Ինչ հրավիրեցին Պարքևը, մեր սրբազանը Ղարաբաղից, եկել է էստեղ,
նախարարի հետ Ոսկանյանն էլի եկել են ինձ մոտ ինձ ժամանակ արվեստանոցունի ինձ հրավիրեցին, որ ես ծուցանդեսը ստանեմ Ղարաբաղ 93 թիվն էր հունիս ամիս համարը ամենայն վատ ժամանակը ես ուրախությամբ իշկույն ասեցի բայց ոնց ստանեմ նկարները ասեցին ոչինչ մենք ամեն բան կանեն կտանենք ուրեմն նկարներս եկան բանվորներ, մեքենաներ, սանկարները սանեցին ու ոչինչ չնկարներս, երկուսը կես մետրանոց, երեք մետրանոց նկարներին, ոչմ հավաքեցին, գնացին Երևանի, ընդեղ մի հատ վերտալյոտ տվեցին, դրեցինք այդ վերտալյոտի մեջ, նկարներս, ու տարանք, Միշայի հետ էի ես, Աջյան Միշայի հետ, ինչն այն զարմացրի այն ժամանակ, այդ որ մի ամիս ծուցանդեսս բաց էր ինձ ամեն օր լիքը ժողովուրդ էին։ Մի պատկերասրահ է նկարչի արվեստանոցը։ Անկանոն ու կանոնավոր շարված են ավարտուն ու անավարտ գործեր, լուսանկարներ, հուշեր, անցած ու շարունակվող կյանք, Արցախից Բաքու, Պետերբուրգ, Չելյաբինսկ, Երևան ձգվող ճանապարհներ, մտքի խտացում, սեփական չափումներով մակերեսներ, որտեղ ինքնուրույն գործող անձ է յուրաքանչյուր բնորդ, յուրաքանչյուր արցախցի։ Eskiza eli este Bagrat Ulubabianna es Gorunco Sayl Zori Balayan. Eseri miat nakare mari yes am drelim atherki aghchika. Parkov pasakvats jakatnern en jepanakarnerin. Ամեն գծանկար մերօրյա ազատամարտի, զոհասեղանի ու հաղթանակի վկայումն է, հիշեցում, որ փխրուն է ու հարաբերական հրադադարը։ Բայց այդ միամիսը, որ ինձ այդ ծուցանդեսս էր, ես խնդրում էի, որ ինձ ուղարկեն բանը, ֆրոնտը էլի, առաջիկը չէին թողնում, համոզեցի ու գնացի Մարտակերտի շրջանի, մոտ մի քանի օր ինձ ապրեցին ու նկարեցի իրանց պորտրետները, նա ու ինձ ունեմ ինձ, այ ես տղերքն եմ, որի ես ասում եմ, այս այլ այլ ինձ, ես Ռաֆոյա անունը, ինքը իրանց գլխավոր մայոր էր, նկարում է վիրավորված էր ինքը։ Հետո այդ սաղնկարները ես նվիրեցի թանգարանի, Ստեփանակերտումյան թանգարան կա մեր ազատամարտիկների թանգարանը, այնտեղ այդ նկարները տվեցի իրան։ Հանասում թիվին ես նկարել եմ մի հատ նկար, որի անունը տոնը Ղարաբաղում է, առաջի անգամ Եվրոպային լսեցին այդ իմ նկարից, որ տենց երկիր կա ոնց Ղարաբաղ, հետո ինձ ասեցին, որ այդ նկարը արել են Դրեզդենսկի գալերիայում, հիմա մինչև այսօր ինձ կախված է։
նրա նկարներից մեկը տեսա շատ հետաքրքիր պայմաններում հայրենիքից հեռու։ Գերմանիա էին գնացել լրագրողների մի մեծ խմբով խորհրդային միության բոլոր հանրապետություններից, շրջում էինք Դրեզդենի պատկերասրահում, երբ հանկարծ աչքս ընկավ հետաքրքիր մի նկարի վրա, անմիջապես զգացի հայկական շունչը, անմիջապես զգացի մեր լեռնաշխարի գույները և մոտեցա։ Նկարը կոչվում էր «Տոն Ղարաբաղում»: հեղինակը Ռուբեն Գաբրելյան, ինձ բացարձակ անծանոթ անուն, իսկ նկարը այնքան հրապուրեց, որ կանգնած երկար նայում էի։ Ուրեմն ըստ Ռուբեն Գաբրելյանի, «Տոն Ղարաբաղում» կտավը արցախյան ազատականչի մունետիկներից է, ըստ նկարչի մի քիչ այլ է վերքահավաքը Արցախում։ Դարձյալ դիտենք արցախյան պիետան, միթե մարդկության վշտի խտացումը չէ սա։ Նկարչի համար ցավ է արտագաղթի մտածումը և խոհերի հորձանքն է պատում նրան ամեն օր կայացող ու փլզվող մի միայն արցախցիներին հատուկ հանդիպումները վրցնելիս. Հույզերի, երբնագրերի ինչ ներդաշնակություն, սիրո հպարտանքի ինչ ցոլացումներ են, որ հավաստում են միայն մի բան. Ղարաբաղը տոն է ու միշտ նկարչի հետ։ Անհերքելի է, որ տոնն այս միանգամից դառնում է և արվեստասերին։ Ռուբեն Գաբրելյանի նկարագրած, կերպավորած Արցախը և արցախցիները հարազատ են յուրաքանչյուր դիտողի։ Նրա արցախյան կտավները զուսպ են, միաժամանակ վառ, մոնումենտալ, տպավորիչ, կառուցվում են վարպետորեն, միշտ վայելչագեղ ու թանձր են վրցնահարվածները։ Սա այդ հերոսները, ում ես պետք է նկարեմ, այդ ամեն հերոսի մեջ ես այդ հերոսով ապրում եմ, տրամարյալ ես ուզում եմ անեն, ինպես ոնց ես տեսնում եմ, ուզգում եմ այդ հերոսին։ Նա ժամանակակիցն է ու վկան, այո, երբ էպիկական շնչով պատմում է հանրահարչակ ուղերձի Իսրայել օրի բանագնացի ու ժամանակի մասին։ Մի երկրապահ է ու զինվոր կանգնած ռազմիկ կնոջ թիկունքին Հաթերք գյուղից։ Նա որդիաբար գուրգուրում է պապ ու տատի, ծնողների ծննդավայր Քարագլուխը, Շուշին։ Ուրեմն անցյալի ներկայի ապագայի մեջ ներսուզված Ռուբեն Գաբրելյան նկարիչը մտերմիկ դրոշմներ է թողնում կտավներին, հավատալով, որ նախ հայի հավաքական հոգեբանությունն է պեղում, անընդհատ հանգելով համամարտկային հարցականներին։ Հարցականներից մեկը, ասում է Ռուբեն Գաբրելյանը, ավետարանի մեկնումն է. Ո՞վ է մարդը աշխարում Քրիստոսից առաջ և Քրիստոսից հետո։ Դարձի ճամփա էր, դադար չուներ, վերևներից ասես 85-ամյակի Շեմին նոր շնչառություն էր իջել, տիվ ու գիշեր թերթեց հին ու նոր ավետարանը, երբեմն պայծառացավ, երբեմն մոլորվեց առաքյալների թղթերի մեջ, և ամբողջացավ Աստվածաշունչը Ռուբեն Գաբրելյանի ընթերցմամբ նկարաշարը։ Այն վերջերս ներկայացվեց Գեղարվեստի ակադեմիայի ցուցասրահում։ Առարչական խորհրդի և լույսի և մեղեդու հրավառություններ, պայծառակերպության պատրանք, Աստծու որդու փառքներ շողում պատերից ներս ու կտավից կտավ, և խոսքը, խոսքներ տարածված, դա է իմ սիրելի որդին, որին հավանեցի, դրան լսեցեք։ Այն օրը Գեղարվեստի ակադեմիայի ցուցասրահը լուսավոր հանդերձի մեջ էին առել Ռուբեն Գաբրելյանի Սաղմոսի հանգույն և հաստատ երկյուղով վրցնած կտավները։ Հավատացեք լույսին,
որպեսզի լույսի որդիներ լինեք։ Ավետում են կտավները ծննդից մինչև մոգերի երկրպագություն, մկրտությունից մինչև Գեցեմանիի այգին, մինչև Հուդայի համբույրն ու խաչելությունը, եւ անգամ Արցախյան մայրամուտի կամ արևածագի շքեղ ապրումը։ Ռուբեն Գաբրիելյանի խոհերի ուղեկիցն են 12 առաքելները՝ Պողոսը, Պետրոսը, Մովսեսը, Հովանես Մկրտիչը, նկարիչը Սատանայի կործանումի, Վհուկների շաբաթի դեմոկրատիայի իր վարկածներն ունի և պիետաների սեփական ողբը։ Գալիս ենք խոսելու, որպեսզի մեր հոգու ճիչը արձակենք, երբեմն գալիս ենք խոսելու, որ մեր խոսքը լինի խոստովանություն։ Ես գեղանկարիչ չեմ, ես գեղանկարչության մասնագետ չեմ, բայց լինելով երաժիշտ, ինձ համար ձեր նկարները յուրահատուկ սիմֆոնիաներ են, որպեսի կարողանանք ձեզ որպես անհատի հասկանալ, որի ցուցահանդեսի անունն է Աստվածաշնչյան նյութեր, պետք է անպայման այն սկսել Հուդայի համբյուրից, որովհետև ձեր նկարները պարզապես գույների խաղ չեն, ձեր նկարների մեջ փիլիսոփայություն կա, որ նայելուց հետո միայն պիտի կարողանա մարդ հասկանալ, ինչ է նկարը մեզ փոխանցում։ Նկարը, լինելով արվեստ, երկխոսություն է անհատի հետ, ով գալիս կանգնում է նրա առջև, երկխոսության մեջ մտնելու անհատ նկարիչի, մտածող նկարիչի և փիլիսոփայի առջև։ Ճիշտ իմ ետևում է գտնվում աստվածամոր զարմացած հայացքը, զարմացած թե ով է այսօր աշխարհը, որքանով է այսօր աշխարհը հաղորդակից քրիստոնեական արժեքներին։ Այս ձեր նկարներ իրապես մեզ համար ամեն ինչ են։ Մովսեսի տասնաբանյայի կործանումը, Հուդայի համբյուրը, յուրաքանչյուր կտավ գալիս է մի աստվածաբանական բանախոսություն կարդալու մեզանից յուրաքանչյուրի համար, թե ինչ է նշանակում լինել մարդ, առավել ևս, եթե մենք ձեզ հայտարարում ենք 1700 տարվա քրիստոնեական արժեքներ կրողները։ Իրապես ձեր գործերը ոչ թե պարզ կտավներ են, ձեր գործերը աստվածաբանական տրակտատներ են, որոնք գալիս են ուրույն ձևով, որպես Մինոր Ստեփանոս Սյունեցի քարոզելու մեզ առաջին հերթին մարդ լինելու գաղտնիքը այս գույների մեջ, և երկրորդը քրիստոնյա լինելու գաղտնիքը, Աստծո օրհնությունը ձեզ, Աստծո ողորմությունը ձեզ, որ այն ինչ տեսակ դուք ձեր վերջին մայրամուտին երբեք ձեզ համար չլինի, առավել ևս մեր ժողովրդի համար չլինի վերջին մայրամուտը, Աստծո ողորմությամբ այնքան կարողանաք ոգեշնչվել, որ նման գործերով ոգեշնչեք բոլոր նրանց, ովքեր գալիս են ձեր էության հետ հաղորդակցվելու։ Մնում է շնորհակալության խոսքն ասել նկարչին։ Լավ է, որ այս ցուցահանդեսը, այս հանդիպումը եղավ, ու այստեղ ենք, որ կապույտը կապույտ, կարմիրը կարմիր, ճերմակը ճերմակ տեսնենք։ Լավ է, որ այստեղ ենք, մարդու մեղքերը նորից նոր կարդալու, լույսը մեր մեջ առնելու ու ցնցալու համար, որովհետև թափանցիկ այս գծերն ու գունահարաբերությունները ուղիղ ապրելու պատվիրան պորտկումներ են։ Ռուբեն Գաբրիելյանը Պետերբուրգի Գեղարվեստի ակադեմիայի ամենափայլուն շրջանավարտներից է, և նա սովետական նկարչության մեջ 60-ականներին, 70-ականներին մտավ այսպես դղրդյունով, նրա անունը թնդում էր սովետական պրեսայի էջերին, և նա հայտնի է նաև շատ հայտնի գենետիկ Տիմոֆեյ Ռեսովսկու դիմանկարով, որը համարվում էր այդ շրջանի լավագույն դիմանկարներից մեկը, և պատահական չի, որ նա եզակի հայ նկարիչն է, որի նկարը ցուցադրվում է Դրեզդենի պատկերասրահում։
Որտեղից է գալիս ասելիքը կերպավորելու նկարչի պոետիկան։ Հարազատությունը դասական արտահայտչաձևերին, որոնք ոչ միայն ներշնչող գունախաղեր են, այլև մեր կողքին ապրող մտածողի ներաշխարհը թափանցելու վկայագրեր։ Այսինքն նրա դասական ակադեմիական ակունքները միշտ վառ են հստակ գծանկարը, իսկապես ակադեմիական գծանկարը, ակադեմիական պլաստիկան, ակադեմիական մոդելավորումը միշտ զգացվում է։ Եվ այդ առումով պարոն Միրզոյանը շատ ճիշտ ասաց, որ մեր ուսանողները, մեր երիտասարդությունը շատ բան ունի սովորելու Ռուբեն Գաբրելյանից։ Բայց ես էստեղ տեսա բոլորին նոր աշխարհ, շատ-շատ հետաքրքիր, եւ առած մեծ վարպետությամբ, Ռուբեն ջան, ես սրտանց քեզ շնորհավորում եմ։ Դու այն նկարիչներից ես, այն մեծ վարպետներից, որոնք ասելիք ունեն եւ ասելիքը ասել են, ասում են։ Թող ուսանողները սովորեն, ակադեմիական կրթությունը շատ կարեւոր է։ Երբ որ այսօր նկարում են ընդամենը 3-4 ժամ նատուրա, այ Գաբրելյանի ստեղծագործությունների մեջ զգացվում է, որ նա մեծ դպրոց է անցել, որը շատ կարևոր է։ Եվ եթե այսօր մի նկար ցուցադրված լիներ, դա լիներ վերջին մայրամուտ նկարը, ես մեծ զգացմունքով տուն կգնայի։ Այս ցուցահանդեսը մի յուրատեսակ ահազանգ է մեր իրականության մեջ, ոչ միայն հայկական իրականության մեջ, այլ մեծ մասշտաբով միասնության կոչը։ Պետք է ասեմ նաև այն, որ մեր գեղանկարչության պատմության մեջ մանավանդ վերջին մի քանի տասնամյակներում այսպիսի թեմատիկայով, այսպիսի թեմատիկ առումով ցուցահանդես ստեղծագործություններ չի արվել։ Եվ այստեղ պետք է ասեմ Ռուբեն Գաբրելյան նկարիչը, որը լրացրել է կարծեքը բաց։ Ինձ համար դա այստեղ հուզող թեմա, այն ավետարանչական քրիստոնեական թեմաների նորովի պատկերումը, քանի որ ինձ համար շատ հետաքրքիր է, թե ինչպես ժամանակակից նկարիչները կարող են մանրանկարների և մի խոսքով ընդունված շրջանակներից դուրս գալ և ստեղծել արմատացածը նորովի։ Ձեռքբերումները եւ հույսերը նկարելու եւ նյութ է փոխվել եւ մանրանը փոխվել եւ նաեւ կարծես թե իր վարպետության ինչ որ հանրագումար են ակադարում, որը մեզ մեծապես ուրախացնում է։ Ահա այս Ռուբեն Գաբրելյանի այսօրվա ցուցահանդեսի նշանակությունը։
Ես հավատում եմ, որ Ռուբենը վրձնելու է նոր կտավներ, իր նոր կտավներում նոր գույներով կարտահայտի Արցախ աշխարհի զավակների ոգին, սերն ու հավատը իրենց ապագայի նկատմամբ, այն շռալ գույները, որ յուրահատուկ է այդ աշխարհին։ Ես ուզում եմ անեն, այնպես ոնց ես տեսնում եմ, ուզում եմ այդ հերոսին։ Կարող ասել մի հատ ծաղիկել լինի, այդ ծաղիկն եմ ես անում, այնպես ոնց ես ասես, թե ես եմ այդ ծաղիկը, էլի, տենց եմ նկարում, ծիտը, ծաղիկը, սարերը։ Ուրեմն զուլալ ակունքից է գալիս ու կայուն է Ռուբեն Գաբրիելյանի նկարելու հավատամքը։ Անուրանալի է ի վերուս դրված շնորհը, խորն է ասելիքը, շրջագծերի մեջ ազատորեն կերպարներ և վարիացիաներ տեղավորելու ինքնորինակ ձիրքը, երբ նկարչի հորինվածքների մակերեսը ուղակի դառնում է տեսահորիզոն կամ դեպի կատարելություն տանող վերձիկ մի ճանապարհ։ Իմ կյանքումս ինքան հետաքրքիր բան է կա, եթե որ ես սկսեմ պատմել, սենց մի 10 տոննա պետք։ Ինձ միշտ ասում են գրի, այ ինչ կերեմ, այ մա, ինչ կերեմ, ու մա պետք որ կերեմ, ոչ էլ։ Գուցե մի օր էլ Ռուբեն Գաբրիելյանի հուշերի գիրքը թերթենք, վավերական և հուզիչ պատումների ճշմարտացիությամբ, Արլեցուն հողի հիշողությամբ, վրձնահարվածների խոսուն հետքերով և հատկապես վերջին անհատականի աղերսանքով ու հանապաս խնդրանքով և վերադարձիր, դեր, վերադարձիր։ Սա ասաց աշխարհով Արցախից Ռուբեն Գաբրիելյան նկարիչը, գործերով իր ընտիր ու աղոթամատույց։